Ալիևը կրկին սպառնացել է պատերազմով։ Ինչքան կշարունակվի այս սպառնալիքները ըստ ձեր։ Թող սկսվի։ Քանի Նիկոլ Փաշինյանը власти է, այդքան սպառնալու է։ Չգիտեմ։ Ինչու է սպառնում։ Չգիտեմ, կներեք։ Չիմանամ։ Իսկ ինչու է սպառնում։ Չգիտեմ։ Ինչքան որ իրան ենթարկվեն, այնքան կշարունակվեն։ Պետք է պայքարի դուրս։ Ալիևը կրկին սպառնացել է պատերազմով։ Ալիևը գլուխը տվել է պատի։ Քան դեռ Նիկոլի իշխանությանը։ Վախկոտի հետ միայն այդպես են խոսում։ Ալիևը կրկին սպառնացել է պատերազմով։ Ըստ ձեզ ինչքան ժամ։ Պատին է տվել, ասել ասա։ Չեմ կարող, ինչ բան ասեմ։ Իսկ ինչու է սպառնում ըստ ձեզ։ Թուրքերի համար։ Այնինչ։ Ալիևը կրկին սպառնացել է պատերազմով։ Ըստ ձեզ Միշտ կշարունակվի, բայց մենք պիտի պինդ ենք, որ մենք պահպանենք մեր երկիրը։ Ալիևի հաչոցներին չի կարելի հավատալ։ Հարկավոր է մեր երկրի ղեկավարների հետ համախմբվել, ազգը միանա, դիասպորայի հետ մեր ու սարքենք լավ երկիր։ Մենք Շվեյցարիայից լավ ենք լինելու միջալոց, եթե ճիշտ մտածենք, ճիշտ համախմբվենք։